Ողջույն մեզ լսողներ եւ դիտողներ, կրկին լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, թարմուղեղովն ենք այս պահին սկսում, արտահերթ զրույց է մեր եթերում, Կարեն Քոչարյանի հետ եմ զրուցելու, ով քաղ տեխնոլոգի է, ողջունում եմ ձեզ պարոն Քոչարյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք, իրականում երբ մենք պայմանավորվեցինք զրուցել տաղավարում, այդ ժամանակ դեռևս Արցախում իրավիճակը այսքան լարված չէր, պատերազմական չէր եւ ելքն էլ այսքան վատը չէր, ցանկություն ունեի քննարկենք ընտրությունները, բայց այդտեղից սկսենք ու հասնենք այս իրավիճակին, ընտրությունների ելքը եւ ընդհանուր այդ իրավիճակը ինչ է հուշում, ինչի մասին է խոսում եւ առհասարակ որքանով է կապված այս ամենի հետ։ Գիտեք, ես դեռ մի ընտրությունների օրից, օրվանից մի 5-6 օր առաջ գրեցի, որ ինչ չի հետաքրքրում, ինչ է լինելու մինչև սեպտեմբերի 17-ը, ավելին ինչ չի հետաքրքրում, ինչ է լինելու սեպտեմբերի 17-ին։ Ինձ հետաքրքրում է, շատ հետաքրքրում է, ինչ է լինելու սեպտեմբերի 17-ից հետո, որովհետև հասկանալի էր, որ պրոցեսներ են հասունանում, և այդ ընտրությունները, որոնք իշխանությունները հնարավորինս ուզում էին չքաղաքականացնել, անկախ իրենց կամքից քաղաքականացվեցին և նաև հենց իրենք քաղաքականացրեցին։ Սակայն իհարկե ես չէի պատկերացնում, ինչպիսի ողբերգական հետո գործընթացներ կսկսեն, չնայած կարելի էր եզրակացնել, որ այնուամենայնիվ ինչ-որ պրոցեսներ գնում են։ ԿՊ-ի պարտություններ։ Կարծում եմ, այո։ Իսկ դրա շարունակությունը Արցախում զարգացումները եւ հանրապետության հրապարակում բողոքի մեծականակ մարդկանցով լի այդ ցույցը, դրան հաջորդող մյուս գործողությունների ոստիկանության կողմից, այդ ամենը որքանով է իրավիճակը այսպես ջրի երես հանում, ցույց տալու, որ իշխանությունը գնալու է թե մնալու է եւ ինչ է սպասվում մեզ։ Ես կարծում եմ, սա, եթե ինչ-որ մարդիկ ուրախանում են, որ վերջապես Արցախը հանձնեցին և կարող են հանգիստ ապրել, կարող եմ շնորհավորել նրանց, սա ծաղիկներն են դեռ, սա ժուրնալն է կինոյի, կինոն դեռ առջևում է, որովհետև հասկանալի է, որ խնդիրը միայն Արցախը չէր, հասկանալի է, որ արդեն Էրդողանը հայտարարել է, որ իրենց վերջնական նպատակը Զանգեզուրի միջանցքն է, դա ասվել է ՄԱԿ-ի ամբիոնից, հասկանալի էր, որ եւ հասկանալի է, որ այս ամենը ներքաղաքական պրոցեսներ չեն, դրա մասին ասվել է, որ վաղուց արդեն Հայաստանը ոչինչ չի որոշում եւ ամենացիծաղելին այս իշխանությունների ինքնիշխան կամ չգիտեմ վաղ օրինակ անկախության տոն են, ինչից անկախության, ումից անկախության, չգիտեմ, երևի ինչ որ մի անհասկանալի զանգված էլ ուրախանալու է այդ ֆեյերվերկի և սալուտի վրա, որը վաղը երեկոյան խփելու են անկախության տոնի կապակցությամբ, բայց հասկանալի է, որ Հայաստանը վաղուց արդեն սուբյեկտ չէ, այլ օբյեկտ է դրված սեղանին, որի շուրջ գնում են սակարկություններ, ընդ որում լուրջ սակարկություններ, տարբեր աշխարհակաղակական բևեռների, լոկալ բևեռների, հա, տեղական, ռեգիոնալ բևեռների միջև, ինչ կլինի վերջը, ամենևին դժվար է կանխատեսել, շատ դժվար է, որովհետև հասկանալի է, որ մենք աշխարհակարգի տեկտոնիկ շարժումների ժամանակաշրջանում ենք ապրում, որի մի, հա, սովորաբար մարդիկ, ովքեր հետաքրքրվում են երկրի կեղևով, գիտեն, որ երկրաշարժները լինում են այդ տեկտոնիկ շերտերի ճեղքերի վրա, ավելի շատ, այ մենք այդ տեկտոնիկ շերտի ճեղքի վրա ենք հիմա գտնվում, և որպես իրականում երկրագնդի հենց տենց էլ կա Հայաստանը, այո, այդ շերտերի վրա է գտնվում, հիմա էլ քաղաքական տեկտոնիկ շերտերի ճեղքերի վրա է գտնվում։ Պարոն Քոչարյան, եթե հաջորդ քայլը լինում է Զանգեզուրում և հաջորդ պահանջը ադրբեջանական կողմից այս համատեքստում է լինում, կրկինք շարունակվեն Երևանում ցույցերը և արդյոք Նիկոլ Փաշինյանը և իր թիմը վախեր պիտի ունենա այս առիթով,
եւ առհասարակ դա է վերջին կետը, որը նրան դեռևս կպահի։ Քիչ առաջ ես լսեցինք Նիկոլ Փաշինյանի հերթական լայֆը, եթե նկատեցիք այն ինչ ինքը ասում էր, դե այն որ Երևանից նրա կեցվածքը այնպեսին էր, կարծես ինքը լիներ Լիտվայի ղեկավար կամ չգիտեմ Ինդոնեզիայի, որը հեռու էր գտնվում Կապչունի որևիցե, ինքը միայն հետևում է, ինքը ինչ-որ լուրեր է ստանում շատ դժվարությամբ, բայց այնուամենայնիվ ամենաշատ ինքը շեշտեց, որ ինքը հուսով է, որ Ռուսաստանի խաղաղապահները կապահովեն, որովհետև դա 3-4 անգամ շեշտեց իր խոսքի մեջ, կապահովեն Լեռնային Ղարաբաղի բնակիչների, դա ինքն է ասում, իսկ իրականում Արցախի բնակիչների իրենց տներում մնալը, խաղ բնակվելը, որովհետև ինքը ամենաշատը վախենում է, դա բանը, հա, ըստ Ֆրեյդի ամենաշատը վախենում է նրանից, ինչի մասին ամենաշատն է խոսում, ինքը ամենաշատը վախենում է, որ այդքան Ղարաբաղցի միանգամից կգան կլցվեն Հայաստան, ինչ կլինի, դե այդ արդեն թող ինքը որոշի ինչ կլինի, ինքը համենայն դեպս դա պարզ երևում էր, որ դա իր վախն է, ինքը սարսափում է դրանից, որ 120,000 Ղարաբաղցի միանգամից կգան կլցվեն օրինակ Հանրապետության հրապարակ։ Ուզում եմ Ռուսաստանից էլ խոսենք, իրականում այնպես է ստացվում, որ ամեն անգամ նման իրավիճակներում Ռուսաստանի Դաշնության ներկայացվածությունը Արցախում այնպես է անում, որ իրենք կրկին փրկողի դերում հայտնվեցին, եւ այս անգամ էլ, երբ դեռևս ադրբեջանական զորքեր չէին հասցրել մտնել Ստեփանակերտ, իրենք կարողացան համաձայնության գալ, ամեն դեպքում կանգնեցնել, որքանով է կանգնած այս պահին դեռևս հստակ ինֆորմացիա չկա, բայց ամեն դեպքում դրան էլ նախորդող ռուսական կողմի հայտարարությունները տարբեր անձանց կողմից շատ քմծիծաղով, այսպես հարուստ, գրեհիկ ձևի տարբեր հայտարարություններ եղան, տարօրինակ է իրականում Ռուսաստանի Դաշնությունը ինչ խաղի մեջ է մտել այս պահին և ինչ է ուզում ստանալ։ Ռուսաստանի Դաշնությունը իր խաղի մեջ է և ուզում է ստանալ իր շահերը, այնպես չի, որ Ռուսաստանի Դաշնությունը հրեշտակ է և պահապան հրեշտակ է, այլ հարցավոր ինչ որ մարդիկ այդպես են ընկալել, եւ ոչ էլ խաղապահ, եւ ոչ էլ խաղապահ, այո, ինչպես փորձն է ցույց տալիս, բայց իհարկե այս ամենը արձանագրելով եւ հաշվի առնելով Ռուսաստանի, հա, ի սկզբանե ապրիորի իրենց պահվածքը իմանալով, ընդ որում ոչ այսօր միայն, պետք էր հասկանալ, որ նման ստրատեգիական գործընկերոջ հետ չի կարելի խոսել այլ լեզվով, առավել ևս չի կարելի դարձնել դուշման, իսկ իրենք դարձրեցին ամեն կերպ այս իշխանությունները, այսինքն բոլոր կապերը, չնայած ռուսներին այնպես չի, որ շատ այդ կապերը միշտ բան են արել, բայց այնուամենայնիվ բոլոր կապերը արձակեցին, բոլոր հնարավոր կապերը և անհնարին անգամ կապերը արձակեցին։ Ինչ լեզվով խոսել Ռուսաստանի հետ։ Ես ոչ դիվանագետ եմ, ոչ էլ քաղաքական գործիչ եմ, ոչ էլ երբևիցե ձգտել եմ լինել երկրի ղեկավար, բայց մարդը, որը որ ասում էր, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, կամ ես կլինեմ, պարտավոր էր իմանալ, որ Ռուսաստանի հետ այդպես չի կարելի խոսել, ու հետո լայնածավալ նամակ ուղարկել ու ներեղություն խնդրել, թե ինչի է Հռոմի ստատուտը ներկայացրել ազգային ժողով, որ դա անձամբ Պուտինի դեմ չէ։ Ես կարծում եմ այդ ստատուտի հարցը մնացած հարցերի հետ միասին, հա, ՀԱՊԿ-ի զորավարժություններից հրաժարվել, Խաչատուրովին այն ժամանակ դեռ որպես ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար հետ կանչելն ու այդ ժամանակվանից դեռ սկսած, այսինքն քայլերը միշտ արվել են, իսկ դու գիտեք Կարպիսներ Փաշյան շատ լավ գրել, երբ դու գիտես, որ Ռուսաստանը բանդիտյան Պետերբուրգի կանոններով է խաղում, դու նրա հետ պետք է այնպես անես, որ այդ խաղի կանոնները նա չկարողանա օգտագործել քո դեմ, գոնե։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Նիկոլ Փաշինյանին և այդ Հայաստանի սուվերեն տարածքին, Հայաստանին ճնշելը եղավ Արցախի միջոցով, Արցախին ուղիղ հարվածելով, դա էր պատիժը։
կարելի է ընդհանրություններ անել, դա ուղիղ ոչ մի բան չես կարող ապացուցել, բայց սա նորություն չէ, Ռուսաստանը երբեք մեզանից շատ ավելի շատ դասեր չի քաղում իր պատմությունից, և Ռուսաստանը ինքը չունի երկարատև ստրատեգիական պլաններ, ինքը միշտ լուծում է խնդիրները այս րոպեական. Հա, իրենք անգամ, գիտեք, ընդհանրապես ազգին բնորոշում են նաև իրենց ասացվածքները, հա, իրենք ասում են «Վայձյով բույտ անվիդնը բուծիտ»։ Այս ռուսական հայտնի ասացվածք է։ Հիմա իրենք նույնն են անում, իրենց համար դաշ չի եղել Վրաստանը, իրենց համար դաշ չի եղել Ուկրաինան, իրենք ամեն ինչ անում են այդտենց, այդ ռոպեի տակ, այդ պահին ինչ պետք է, այդ պահին ինչ է իրենց շահաթելադրում, հետո դե կհասկանան, օրինակ ըստ իս ոնց վերլուծական և ոչ միայն իստ, ես կարծում եմ բոլոր վերլուծաբանները, քաղաքագետները հասկանում էին, որ Լեռնային Ղարաբաղի հայ ազգաբնակության ընտեղ լինելը դա գարանտ է Ռուսաստանի ներկայությանը այդ տարածքում, որովհետև եթե չլինեն հայեր, խաղաղապահները ոչ մեկին պետ չեն, ինչն են պահում, ինչ խաղաղություն են պահում, եթե չկան հայեր, կամ ինչ-որ այլ փոքրամասնություններ ազգային։ Տվյալ դեպքում բոլոր տրամաբանություններին դեմ էր այն, ինչ եղավ երեկ և այսօր։ Մինչ հայտ էր։ Բայց ես նորից եմ կրկնում, երևի այս պահին ինչ-որ բան ունեին, խնդիր ունեին լուծելու, իսկ այս հարցը կփորձեն հետո այլ կերպ լուծել, օրինակ Ադրբեջանի հետ, արդեն ոչ թե երկկողմ, այլ երկկողմ պայմանավորվածությամբ, որ իրենց զորքերը կմնան այնտեղ, անկախ նրանից հայ կլինի այնտեղ թե չէ։ Բայց պիտի վստահ լինենք, ավելի ճիշտ վստահ ենք, որ Ադրբեջանը սրանով չի դադարեցնելու, և եթե այս պրոցեսը շարունակվի, այլևս Արցախում հայ չի մնալու, ու Ռուսաստանի մնալն էլ իմաստ չի ունենալու։ Այս սցենարը հաշվի չի առնում ըստ ձեզ Ռուսաստանի դաշնությունը։ Դե նորից եմ ասում, բա հենց դա էի պատմում, ասում տրամաբանորեն ամեն ինչ հակառակն էր ասում, բայց քանի որ իրենք մի այլ խոսքել ունեն, ասացվածքել ունեն, ում ռասիոնի պանյաց, այդտեղ անհասկանալի հասկանալ։ Իրավիճակին համապատասխան արդեն որոշում կկայացնեն, չնայած Նիկոլ Փաշինյանը ամեն կերպ այնպես արեց, որ Երևանը չպիտի միջամտի այս ամենին, և Հայաստանի չպիտի ռազմական օգնություն, և այլն, այս ամենը չպիտի տեղի ունենա, բայց ամեն դեպքում Մարիա Զախարովան հայտարարում էր, որ կոչ են անում երկու կողմերին, Երևանին և Բաքվին, Երևանը այստեղ շատ կարևոր է, որ իրենք անընդհատ Երևանն են շեշտում, որ կան համաձայնության և դադարեցնեն, և այլն։ Այս հեռու մնալը ինչ-որ բան փոխեց, և ռուսական կողմը ինչու է անընդհատ Երևանը շեշտում։ Որովհետև ռուսական կողմը միշտ ուզում է, դա իր շահերից է ելնում, բխում, որպեսի բոլոր պրոցեսներն ընթանան նոյեմբերի 9-ի փաստաթղթով արձանագրված այդ իրողություններից, որի քավորը Ռուսաստանն է, բայց վերջին 3 տարում, իսկ հատկապես վերջին 1 տարվա ընթացքում Պրագայից հետո Նիկոլ Փաշինյանը տարավ այլ ուղղությամբ, ինչը բնականաբար գրգռեց ռուսներին, և ռուսները անընդհատ հիշացնում են, որ միևնույնը մենք ենք քավորը այս գործընթացի, դրա համար անընդհատ ֆիքսում են Երևանը։ Արևմուտքից բան չսպասենք։ Գիտեք, ինչ է նշանակում բան չսպասենք։ Սպասենք, իհարկե սպասենք, եթե կա սպասենք, սպասենք ինչ-որ բան կա, բա ամեն դեպքում ես չգիտեմ, ես չեմ տեսնում ռեալ, ես ռեալ այլընտրանք գոնե առաջարկ, օրինակ ես ավելի շատ այլընտրանք սպասում եմ Իրանից, քան Արևմուտքից, այսօր լավ է, դա վատ է, բայց մեր միակ բնական դաշնակիցը մնացել է Իրանը, գոնե ինչ-որ չափով, գոնե Սյունիքի հատվածով, հա, որովհետև մեր շահերը համընկնում են այդտեղ։ Հույս ունենանք գոնե Զանգեզուրին։ Որովհետև եթե Արցախի հարցում այո Իրանը ասել է և շարունակում է պնդել, որ ինչի է ինքը ասում, անընդհատ պնդում է, որ մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս, որովհետև որպիսի հետո կարողանա ասել, ինչի է խառնվում Սյունիքում, եթե խառնվի, որովհետև դա հաստատ Ադրբեջանի մաս չի եղել, դա Հայաստանն է, դրա իսկ դա իր սահմանն է,
օրինակ ԵԱՏՄ-ի հետ կապող միակ սահմանն է դա իր։ Եվ դրա համար խառնվում է գործընթացների։ Իրականում ի՞նչ է լինելու Արցախի ժողովրդի հետ։ Կմնան արցախցիներ ձեր տպավորությամբ, թե ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանի վախերը կիրականանան։ Գիտեք, ես չեմ կարող ասել, իհարկե դժվար է, որևիցե սա ոչ թե մեղադրանք է կամ ինչ որ կոչ հորդորան ամենևին սա իհարկե հնարավոր չէ, մարդիկ մի կողմից ասում ես ինչպես են տեղ ապրեն, մյուս կողմից մտածում ես, բայց ենթադրենք ամիջին տարիքից բարձր մարդիկ, որոնք ապրել են, տուն են դրել, ամեն ինչ դրել են, ամեն ինչ իրենց կապել են այդ հողի հետ, այդ ջրի հետ, իրենց տան հետ, իրենց շրջապատի հետ, ոնց են դուրս գալու, շատ դժվար է ասել ոնց կլինի, եթե իհարկե լինի, այս պահին ես կարծում եմ դժվար է լինելու պահել, եթե ինչ-որ կերպ, ես ինչ գարանտիաներ եղավ, մի գուցե ինչ-որ մի հատվածը կմնա, բայց մի հատվածը ես համոզված եմ, որ անպայման դուրս գնա։ Նաև հետաքրքիր է, թե արդյոք Երևանում նոր զարգացումների մենք սպասենք քաղաքական իմաստով, որովհետև ընդդիմությունը կարծում եմ պիտի ինչ-որ գործողություններ անի և վստահ եմ, որ փորձեր կարվեն ամեն դեպքում։ Ինչ սցենարներ ունեք ձեր։ Սցենարները շատ-շատ են, այն որ գործընթացները շարունակվելու են, դա փաստ է, դա երևում է, հա, արդեն, որովհետև այդ գործընթացները մենք սկսեցինք մեր խոսակցությունը նրանից, որ ես գրել էի, որ ինձ հետաքրքիր է ինչ է լինելու, ես պարզը, որ հենց այնպես չէի գրել, որովհետև այդ պրոցեսները սկսել են արդեն մի 3-4 ամիս է, պարզապես մարդիկ, մասնագետները դա տեսնում էին, հա, և գիտեին, և տեղեկացված էին, որ անդրկուլիսյան պրոցեսներ գնում են, սովորական մարդիկ դա չէին տեսնում, հիմա արդեն պարզ է, որ դա դուրս է եկել ջրի երես, և ամեն ինչ Երևան։ Շնորհակալ եմ զրույցի համար, մեզ լսողներին և դիտողներին էլ հիշեցնեմ, որ սա Թարմ ուղեղով հաղորդումն էր, և առաջին խոսափողի մոտ էր քաղ տեխնոլոգ Կարեն Քոչարյանը, ձեզ համար Մոնիկա Մամյանը աշխատեց, կհանդիպենք, նոր զարգացումներին սպասենք և տեղեկացնենք ձեզ, հաջողություն։